պատրաստվեք, լավ պատրաստվեք ձեր հաղթանակին, որը կոչվում է թող բարձրանա ճշմարտության կողմը։ Այսօր Երևանի պետական համալսարանում Բագրատ Սրբազանը բաց դաս է վարել և պատասխանել ուսանողների հարցերին։ Տավուշի թեմի առաջնորդի խոսքով մենք կոչված ենք ոչ թե ապագան պատրաստելու մեր սերնդի համար, այլ հակառակը, սերունդը պիտի պատրաստված լինի ապագային։ Իր խոսքով այս փուլում և առհասարակ կյանքում համբերության կոփումն ամենակարևորն է։ Այդ ապագան անորոշը չգիտես ինչ է բերելու քեզ, ինչ մարտահրավերներ, ինչ կերպեր, ինչ եղանակներ, բայց եթե դու պատրաստ ես դիմագրավելու ամեն ինչ, կկարողանաս ոչ միայն հաղթահարելու մասին մտածել, այլ դրանք բոլորը ծառայեցնել քեզ իշահ և ինպաստ, բոլոր իմաստներով դարձնել հնարավորություն քեզ համար։ Եվ հետևաբար նորից եմ ասում, այսօրը վճռվելու վաղը, սա գոյության մասին է, իրավունքի մասին է, ինքնության մասին է, որպեսզի էլ ոչ ոք մեզ չասի իրական ու պատմական Հայաստան, հայոց պատմություն, թե Հայաստանի պատմություն, չասի Արարատ ու Արագած իրար հակադրելու։ Ուսանողները չէին դադարում իրենց հարցերն ուղղել Բագրատ Սրբազանին։ Սրբազանն ասում է, որ անընդհատ մեզ ներարկում են, որ այս հասարակությունը անտարբեր է և դա որևէ գործողություն չանելու արդարացումն է։ Մեզ ներարկել են անելանելիության, անզորության զգացում։ Մենք չանտարբերների մասին պետք է մտածենք և շատանանք ուշատանանք։ Մասնակիցներն էլ նշում են, որ պետք է վերագտնենք մեզ ու մեր ինքնությունը։ Ուսանողությանը հիմնական ուղերձը սեն է, որ մենք պետք է վերագտնենք մեզ, մեր ինքնությունը, տեր լինենք մեր արժեքներին և մեր հայրենիքին, իսկ մնացած ոնց որ ժամանակը ցույց կտա, ինչպես Սրբազանը նշեց, Վարդան Մամիկոնյանի պատգամը, պետք է բռնենք ճշմարտության կողմը ու ճշմարտությունը պետք է հաղթի։ Շարժման մասնակից Արար քաղաքակրթական հետազոտությունների հիմնադրամի գործադիր տնօրեն Արմեն Խաչիկյանն էլ նշում է, որ բոլորը պետք է միավորվեն և հասնեն հոգևոր Հայաստանին։ Երիտասարդներն էլ պետք է պայքարեն, որպեսզի կառուցեն իրենց պատկերացրած ապագան։ Երևանի պետական համալսարանի թե դասախոսների զգալի մասը, թե ուսանողների զգալի մասը համակարծիք է, համակրում է, աջակցում է Տավուշի անուն հայրենիքի շարժմանը ու հասկանում է, որ սա պայքար է հանուն հայրենիքի, հանուն իրենց վաղվա ապագայի։ Եվ պատահական չի, որ ուսանողներն են այս շարժման մեջ զգալի դերակատարում ունենում, որովհետև ուսանողներն են հետո վայելելու այն ապագան, որը հիմա որ նախանշվում ու գծվում է, և այն անվտանգային միջավայրը, այն պետությունը, որը որ ցավոք սրտի փորձում են ամեն կերպ թուլացնել գործող կառավարող ուժը, այս երիտասարդները հասկանում են, որ իրենք պետք է պայքարեն, որպեսզի ավելի լավ երկիր ունենան, որպեսզի չցանկանան երկրից արտագաղթել, չցանկանան ուրիշ տեղ սովորել, աշխատել, այլ իրենց պատկերացրած, իրենց ապագան կառուցեն ու իրենց փորձով, իրենց մասնակցությամբ նաև մասնակցում են շարժման ու փորձում են այնպես անել, որ շարժումը հաջողության հասնի։ Սրբազանն իր դասախոսությունն ավարտեց աղոթքով, հավելելով, որ միասին որպես ամբողջական բանակ տոնելու ենք մեր հաղթանակը։ Իր խոսքով կրթությունն առաքինի մարդ կերտելու մասին է, և ոչ թե պետք է քաղաքացիական հասարակություն ստեղծելու մասին մտածել, այլ բարոյական հասարակության։ Այս օրերի ընթացքում երթին բացի տավուշցիներից միացել են Հայաստանի այլ շրջաններից քաղաքացիներ, արվեստագետներ, զոհված ինծառայողների հարազատներ, ինչպես նաև ուսանողներ, որոնք հավատով և սպասումով հետևում են շարժման ընթացքին։ Ինես Ասուքյասյան, Հարութ Ապրեսյան, Երկիրն Այսօր։